Ադրբեջանը վերջնականապես կորցրեց Ղարաբաղը ու դարձավ թուրքական վիլայետ։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Մոսկվայի միաբանության կենտրոնի նախագահ Սմբատ Ղարախանյանը։ Պարոն Ղարախանյան, ինչ դիտարկումներ ունեք Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի միջև ձեռք բերված համաձայնության շուրջ, համարում եք, որ սա մեր կապիտուլացիան է։ Ստապ նայեք իրավիճակին, Մոսկվայում կա շատ ուժեղ ադրբեջանա-թուրքական լոբի, որոնք ադրբեջանական քարոշչությունը փորձում են որպես իրականություն ներկայացնել։ Այդ լոբին Երևանից այսօր առավոտվանից զարթնել է, սկսել են հասկանալ, թե իրականում ինչ կատարվեց։ Այդ մարդիկ շատ դժգոհ, անհանգստացած վիճակում են գտնվում, սկսած ամենաթունդ կազմակերպիչ Ռուսաստանի դեսպան Բոյբոլուղլու որդուց, որը նամակներ է գրում ռուսական ուժային կառույցներին, միջոցառումներ կազմակերպում, իրենց պատրելով մեդան ընկնում։ Իրոնք այսօր արթնացան, մի հատ էլ ստապ նայեցին իրավիճակին ու հասկացան, որ իրենք դեֆակտո, իսկ հետագայում նաև դե յուրե պարտվել են։ Ռուսական հռետորաբանությունը խաղապա ուժերի մոտ գործելուց հետո սկսեց փոխվել, ոշտանալ։ Իրենք զարթնեցին ու հասկացան, որ Ղարաբաղը կորցրել են։ Փաստեք մի բան, Ադրբեջանը վերջնականապես ու անշրջելիորեն կորցրեց Ղարաբաղը։ Մենք այս շրջանները համարում էինք անվտանգության գոտի, խոսում Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի մասին։ Միջազգային հանրությունը չէր համարում Լեռնային Ղարաբաղը անկախ պետություն, համարում էին, որ էթնիկ խնդիրները պետք է լուծել ու ինչ որ ձևով ապավել հայ ժողովրդի անվտանգությունը։ Մեկ այլ բան էինք ասում, բայց իրականում միջազգային հանրությունը կոնկրետ գերհզոր պետություններ այս քաղաքականությունն էին վարում։ Այսօրվա դրությամբ Ադրբեջանը հասկացավ, որ իրավիճակը փոխվեց, բերեցին երկաթեպատ կանգնեցրին Ղարաբաղի ու իրենց միջև։ Այո, այդ շրջանները ժամանակավորապես անցան իրենց տնամադրության տակ, բայց ինչ կատարվեց։ Ռուսական կողմը բերեց ուժի զորով երկաթեպատը իրենց առաջ փակեց։ Իրենք մտածում են, որ ամեն ինչ իրենց ձեռքերում է, գերհզոր են, պահը կգա կգրավե Ղարաբաղը, բայց այժմ հասկացան, որ Ղարաբաղը իրենց ձեռքերից վերցրին։ Սա հարցի լուծում չէ, սա միջանկյալ ընթացի քայլ էր։ Այստեղ ուղղակի զինադադար հաստատվեց։ Ինենց տվեցին վառած, քանդած, ֆոսֆորով թունավորված, քիմիական զենքերով թունավորված տարածքներ։ 20-30 տարվա ընթացքում, նույնիսկ եթե միլիարդներ ծախսեն, այդ վերականգնողական աշխատանքները շատ բարդ են լինելու։ Հիմա դրան պայմանականորեն ինենց տրամադրության տակ են, բայց Ղարաբաղից զրկվեցին, հարցի լուծում չտվեցին, իսկ բոլոր ջանքերը իջիկ դարձան։ Ադրբեջանը բացարձակապես չի կարողանում վերահսկել զինվորականների քանակը, ինքը չի կարող ներս մտնել հաշվարկներ անել։ Ադրբեջանը հասկացավ, որ այդ խաղապահների անվանտակ իրենց մոտ բերեցին ռուսական հատուկ նշանակության հարվածային սպեսնազի բարձր տեխնոլոգիաների տիրապետող փորձված կոնտինգենտ։ Հիմա ասում են, ոնց հասկանանք այս իրավիճակը։ Երկրորդ, Թուրքիան ամեն ինչ անում էր, որ ինքն էլ այնտեղ մտնի, բայց դրանից նրան զրկեցին։ Իրենց համար սրանք սառը ցնցուղներ են։ Թուրքիան ասաց, «Բա ոնց անենք, ի՞նչ անենք, եկեք այդ մոնիթորինգի կենտրոնները ստեղծենք»։ Թուրքիան ասաց, «Ուրեմն մենք էլ կանգնստենք Ստեփանակերտում ու Շուշիում»։ Ռուսական կողմը կտրականապես մերժեց, ոչ մի թուրքի ոտք չի մտնելու։ Թուրքերը հասկացան, թե ինչ է կատարվում։ Իրենց փորձագետները հասկացել էին, որ երբ ամենավերջին պատրաստությամբ զորքերը, որոնք Իդլիբում մաքրեցին հյուսիսային մասը, այժմ այստեղ են, իրենց համար ամեն ինչ կորած է։ Ադրբեջան այսօրվա դրությամբ խայտառակ հիստերիայի մեջ է, իրենք հասկանում են, որ կորցրել են Ղարաբաղը։ Հիմա Ալիևը վերջացել է, ժամանակավորապես ոգևորում է իր հասարակությանը, բայց դա երկար չի տևելու, եթե պարզ խոսենք, տեղ ունեցավ Ադրբեջանի մասնատում Թուրքիայի ու Ռուսաստանի միջև։ Ռուսական կողմը անընդհատ կոչ անում, մի խնդիր կա, որ Արցախի հանրապետությունը ինքնակամ չհայաթափվի, դա բացառվում է, նման բան չպետք է թույլ տալ, նույնիսկ Հայաստանի տարածքով անցնող այդ ճանապարից մենք շահույթներ ենք ստանալու, այնպես չէ, որ ով երբ ուզի կարող է անցնել գնալ, այդ ամենը պետք է կոնկրետ մշակումներ ստանա։ Իհարկե, կան շատ խնդիրներ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ կապված, եղան շատ բացթողումներ, դիվանագիտական ու պետական։ Այս ամենը կարելի էր անել մի քիչ ավելի շուտ, մի քիչ ավելի քիչ զոհերի գնով կամ առանց զոհերի։ Ռուսաստան այս իրավիճակում նույնիսկ իր ծրագիրը իրականացրեց ու Ադրբեջանի մասնատումը տեղ ունեցավ։ Այս ամեն ինչով հանդերձ ունենք մի վիճակ, որ այս համանձնագին ավելի վատն է, քան նույնիսկ Լավրովի պլանը, եւ այն ժամանակին ասում էր առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Պետք է ժամանակաշրջանը նայենք։ Կա այս իրավիճակում նաև պլյուս։ Հիմա Ադրբեջանը քանդվում է, այն ժամանակ չէր քանդվելու։ Հաջորդ հարցն ավելի հստակ է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի, որն այս համաձայնագրով առհասարակ չի շոշափվում։ Դա համաձայնագիր չէ, միջանկյալ որոշում է։ Ինքը Պուտինը ևս ասաց, որ սա համաձայնագիր չէ։ Համաձայնագիրը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին լինելու է ԵՀԿ-ի շրջանակներում։ Հիմա Ռուսաստանին այս գործողությունների համար տրվել էր մանդատը, բայց դա կարգավիճակին չէր վերաբերում։
Ասում են 5 տարի կամ 10 տարի, բայց վերջ։ Ադրբեջանը դարձավ Թուրքիայի վիլայեթը, վասալը։ Ադրբեջանը հասկանում է, որ ինքն իր տարածքում դեֆակտո ոչինչ չի որոշում։ Ռուսաստանն էլ ասում է՝ դուք ձեզ մեղադրեք։ Հանկարծակի եք բերում Ռուսաստանին, դե ստացեք, գնացիք, կզեցիք, դարձաք թուրքական վիլայեթ, ստացեք։ Ժամանակին ձեզ առաջարկում էինք յատը, բայց մերժեցիք։ Դուք ասացիք, մեր մեծ աղբերների հետ ուժով կգանք ու ամեն ինչ կվերցնենք։ Ռուսական իշխանությունները անալոգիաներ են տանում Վրաստանի հետ։ Հարավային Օսիայում կանգնած էին ռուսական խաղապահները, Վրաստանի կողմից սկսեցին կրակել, մյուս կողմից եւս։ Մարդիկ զոհվեցին, հրթերակոծվեցին, հետո սկսեցին որոշել, թե ով է առաջինը կրակել, բայց արդյունքում ռուսական զորքը գնաց հասավ Թիֆլիսի մատուցներ ու եղավ Սարկոզիի միջնորդությամբ հայտնի պայմանավորվածությունը։ Բայց արդյունքում ինչ եղավ? Հարավային Օսիան ու Աբխազիան վերջնականապես կորան Վրաստանի համար, մնացած Վրաստանը գրավեց Թուրքիան։ Այսօրվա դրությամբ էլ Վրաստանի իշխանությունների խայտառակ պահվածքը Հայաստանի հանդեպ Թուրքիայի պատճառով է։ Կոպիտ ասած, Վրաստանը կիսվեց Ռուսաստանի ու Թուրքիայի միջև։ Դեֆակտո այդպես է։ Հիմա նույն իրավիճակում է Ադրբեջանը իր խելոք Մեգիմո ավարտած նախագահի շնորհիվ։ Ադրբեջան այսօր առավոտը զարթնեց, մի քիչ սառը դատեցին, սթափվեցին ու հասկացան, որ կորցրել են Ղարաբաղը։ Հայաստանում շատերը սա որպես պարտություն են համարում ու մեղադրում են օրվա իշխանություններին։ Չկա պարտություն, հայ զինվորը հաղթել է։ Այդ խաժամուժը, որը 10 հոգով հարձակվել է Արարատ Միրզոյանի վրա, լավ տղաներ չեն։ Սա վերջնագիր չէ, սա միջանկյալ լուծում է։ Համոզված եղեք, եւ Շուշին, եւ Հադրութը լինելու են հայկական։ Հիմա Ադրբեջանի նախագահի Ռուսաստան կատարած զանգերին չեն պատասխանում։ Նրան ասում են՝ դու դարձար վիլայետ ու ճորտ, դու հարց լուծող չես, դու ոչ մի բան չես։ Ասում են՝ մենք հաղթել ենք, բայց նրանց շատ լավ բացատրել են՝ դուք ընդամենը դարձել եք ճորտ, կորցրել եք ձեր Ադրբեջանը, վերահսկողությունը ձեր երկրի նկատմամբ, այն կիսվեց Սուլթանի ու Ռուսաստանի միջև, դու էլ նշանակված մարդ ես, որ այսօր վաղը չես լինի, որոշ ժամանակ հետո այլ գործողություններ են լինելու։ Մեկ էլ տեսար, սիրիացի ռադիկալները կրակեցին ռուսական խաղապահների վրա, նրանք էլ գնալու են առաջ։ Մեր տղաները հաղթել են, ռուսական կողմը հստակ ասում է, ամեն մեկս բարեկամ ու ընկեր ունենք, խոնարհվում ենք հայ զինվորի առաջ։ Իհարկե, խնդիրներ կան Շուշիի հետ կապված, բայց դա էլ է հետ գնալու։ Դրա համար չի կարելի, որ այսօրվա դրությամբ որևէ մեկը դուրս գա Արցախից։ Մենք չպետք է հայաթափենք Արցախը։ Այսօրվա դրությամբ կա ռուսական ռազմական հզոր խմբավորում ու Ադրբեջանը մասնատված է։ Ռուսաստանը հստակ ցույց տվեց, որ իր սահմանների մոտ այդպիսի կեղտոտ խաղեր թույլ չի տալու։ Սա թող հստակ ֆիքսեն։ Իսկ Հայաստանում դավաճաներ պետք չէ փնտրել։ Չկան դավաճանություն, կա միջանկյալ լուծում։ Մենք հաղթել ենք։ Նյութի աղբյուր առաջին AM։Ռուսաստանը կախում է ուղղաթիռը Բաքվի վրա, Պուտինը ստորագրեց մուտքը։ Ռուսաստանի քնչական մարմինները քրգործ են հարուցել նոյեմբերի 9-ին երեկոյան Հայաստանի և Նախիջևանի սահմանին Ռուսաստանի Դաշնության զինուժին պատկանող մի 24 ուղղաթիռի խոցման առնչությամբ։ Մոսկվան միաժամանակ նշել է, որ սպասում են խոցման մեղավորներին պատժելու Իլհամ Ալիևի խոստման իրականացմանը։ Հայտնի է, որ դեպքից անմիջապես հետո Բաքվի արտաքին գործերի նախարարությունը ներողություն խնդրեց Ռուսաստանից և արդարացավ, որ տեղի ունեցել թյուրիմացություն։ Իրենք չեն իմացել, որ դա ռուսական ուղղաթիռ է։ Բաքուն խոստացավ նաև փոխհատուցում։ ՌԴ-ի արտաքին գործերի նախարարությունը գոհունակություն հայտնեց այդ ներողության առնչությամբ։ ՌԴ-ի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկով այսօր հայտարարել է, որ Ռուսաստանը ընդունեց ներողությունը, որովհետև Ադրբեջանի նախագահը խոստացել է պատժել մեղավորներին։ Հատկանշական է, որ ուղղաթիռի խոցումը տեղի ունեցավ այն օրը, երբ հայտնի դարձավ պատերազմի դադարեցման հայտնի հայտարարության մասին, որը կնքեցին ՌԴ-ն, Հայաստանն ու Ադրբեջանը։ Արդյոք այս հանգամանքը որևէ դեր կամ ազդեցություն է ունեցել համաձայնագրի հարցում։ Հայկական կողմը օրինակ հայտարարում է, որ դա պատերազմը կանգնեցնելու և Արցախի ամբողջական կորուստը թույլ չտալու առավելագույն հնարավորություններ։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը ամեն գնով ձեռնպայեր մնում Արցախում ուղիղ միջամտությունից։ Դրա պատճառ Արցախում ռուսական ռազմական ներկայության համար Ադրբեջանի ստորագրություն ստանալն էր։ Հատկանշական է, որ նոյեմբերի 9-ին նախորդող օրերին Մոսկվան նկատելիորեն բարձրացրեց իր ներգրավվածությունը իրավիճակին։ Նիկոլ Փաշինյանը նամակով դիմեց Պուտինին հայ-ռուսական փոխօգնության պայմանագիրը գործի դնելու համար։ Հայտարարության ստորագրումից առաջ Նախիջևանի սահմանին թռիչք էր իրականացնում ՌԴ-ի ռազմական ուղղաթիռը, որն ուղեկցում էր ռուսական Շարասյանը։
Ուղղաթիռի խոցումը ստեղծում էր նաև Ռուսաստանի համար Ադրբեջանի դեմ կոշտ հարվածային գործողության առիթ։ Բաքոն համաձայնեց կանգնել և թույլ տալ Ռուսաստանի խաղապահների մուտքը Արցախ։ Ռուսաստանը փաստացի ռազմաբազա է տեղակայում Արցախում, ինչը նրան հնարավորություն է տալիս գործել նաև հայտարարության շրջանակից դուրս։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը ստորագրել է Ղարաբաղում խաղապահների վերաբերյալ հրամանագիրը, ինչը նշանակում է գործընթացի անշրջելիության կետ։ Այդ կետում Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն սպառնալիք էր հնչեցրել Հայաստանի հասցեին, թե Երևանի ձեռքերը կապված են և չպետք է շեղվել համաձայնագրից։ Այդ կետում էլ հնչեց Նիկոլ Փաշինյանի ուղերձը Եռակողմ հայտարարության վերաբերյալ։ Ղարաբաղում խաղապահների ու դիտորդական կենտրոնի տեղակայման շուրջ ռուս-թուրքական տարաձայնությունների ֆոնին հատկանշական է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի արձագանքը ուղղաթիռի վերաբերյալ Մոսկվայում Ադրբեջանի դեսպանի հայտարարությանը։ Դեսպանն ասել էր, թե պատերազմում ինչպես պատերազմում։ Հետևել է Ռուսաստանի Դաշնության արձագանքը, որ եթե առաջնորդվենք այդ սկզբունքով, ապա Ռուսաստանի պատասխան հարվածը լինելու էր կործանիչ։ Այդպիսով Ռուսաստանը կարծես թե Բաքվի գլխին է կախում ուղղաթիռի գործը։ Իդեպ հատկանշական է, որ Արցախ մտած ռուս խաղապահները տանում են նաև մարտական ուղղաթիռներ, որոնց մասին կարծես թե խոսք չկար համաձայնագրի տեքստում։ Նյութաղբյուր լրագիր AM Պուտին առանցքային դեր է ունեցել պատերազմի դադարեցման հարցում, նա օրերով նստած էր հեռախոսի վրա, հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Այն, որ Պուտին ունեցել առանցքային դեր, չկա կասկած, սակայն կա մի ուշագրավ հարց. Ինչու նա չկարողացավ իր դերն իրացնել դեռևս հոկտեմբերի 9-ին 11 ժամ տևած բանակցության արդյունքում, երբ գիշերային բանակցային մարաթոնից հետո հայտարարվեց առաջին հրադադարի պայմանավորվածության մասին։ Մոսկվայում 11 ժամ բանակցեցին Սերգեյ Լավրովը և Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները։ Լավրովը հայտարարեց, որ այդ ընթացքում մեծ ներգրավվածություն է ունեցել ՌԴ-ի նախագահը, որը պարբերաբար կապվել է բանակցողների հետ։ Հետո ըստ անհրաժեշտության Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ Ուրեմն, ինչու չստացվեց Պուտինի մոտ հոկտեմբերի 9-ին և 10-ից սպասվող հրադադարը չպահպանվեց ոչ մի րոպե։ Ալիևը չլսեց Պուտինին, թեև կարծես թե համաձայնել էր հրադադարի։ Իհարկե, հազիվ թե երբևէ հնարավոր լինի ստանալ այդ հարցի ստույգ պատասխանը։ Պուտինը այդքան էլ բավարար ջանք չգործադրեց հոկտեմբերի 9-ին ի տարբերություն նոյեմբերի 9-ի, թե կային այլ գործոններ։ Ըստ այդմ, եթե կային այլ գործոններ, ապա դա նշանակում է, որ նոյեմբերի 9-ին մեծ է եղել ոչ թե Պուտինի դերը, այլ մեկ ամիս առաջ խանգարող գործոնների չեզոքացման դերը։ Հետևաբար առաջանում է հարց, թե որոնք են եղել այդ գործոնները և ով է եղել չեզոքացնողը, որ մեկ ամիս անց փաստորեն ստացվել է։ Եթե չեզոքացնողը Պուտինը չի եղել, ապա ով, իսկ եթե եղել է Պուտինը, ապա որոնք են այն գործոնները, որոնք չեզոքացնելու և պատերազմի դադարեցման հասնելու համար նրան փաստորեն պահանջվել է մեկ ամիս։ Առավելևս, եթե նկատի ունենանք, որ այդ մեկ ամսվա ընթացքում հրադադարի պայմանավորվածության ջանք և իհարկե չպահպանված, սակայն հայտարարության հասել են Ֆրանսիան, հետո ԱՄՆ-ն։ Հասանելի կդառնան հայկական հանրությանը երբևէ այդ հարցերի պատասխանները։ Բանն այն է, որ հարցերը կան, ընդ որում, կան շատ այլ հարցեր էլ, հասկանալու համար, թե ինչ է կատարվել։ Դրանց պատասխանների բացակայությունը Հայաստանում բորբոքում է հանրային, քաղաքական կրքեր, որոնք կարող են լինել անկայունությունների պատճառ։ Մյուս կողմից պարզ է, որ հարցեր են, որոնց արագ ես պարիշ պատասխան ակնկալել ամենևին իրատեսական չէ մի շարք օբյեկտիվ պատճառներով։ Դա նշանակում է, որ հայկական հանրությունը լինելու է պատասխան չունեցող կամ մոտ ապագայում սպառիշ պատասխան չունեցող, սակայն ճակատագրական նշանակության հարցերի ազդեցության գոտում, այլ կերպ ասած, այդ հարցերի պատասխան ունեցող մարդկանց ազդեցության գոտում, և հետևաբար կա մի հարց էլ, ովքեր են այդ պատասխաններն ունեցող մարդիկ։ Նյութաղբյուր առաջին AM